մասշտաբ գործողությունների շնորհակալ եմ։ Ինքին շնորհակալ եմ Անել ջան։ Պարոն Գասպարյան, առաջին հարցս ցանկանում եմ ուղղել ձեզ։ Կարո՞ղ եք մեզ ընդհանուր գծերով ասել, ինչ ռազմական իրավիճակ է տիրում Իսրայել-Լիբանան հատկապես ռազմաճակատի այդ ուղղությամբ։ Շնորհակալ եմ քննարկման համար։ Իսրայելը պատերազմ չի հայտարարել։ Ես ուզում եմ նախ սկզբից մասնագիտական եզրապահության հարցում կոնսենսուս կամ սինխրոնացված խոսենք, որպեսզի պարզ լինի ես համար։ Իսրայելը պատերազմ չի հայտարարել, որովհետև ինքը պատերազմական դրության մեջ է ստեղծման իսկ օրվանից 48 թվականից։ Լիբանանի հետ կապված Իսրայելի պարբերական ռազմական միջամտությունները կամ ներխուժումները, ինչպես ուզում եք անվանեք, պայմանավորված է դեռ 78 թվականին Լիբանանի հարավային հատվածներ ներխուժման, որին հաջորդեց ԲԱԿ-ի կողմից խաղաղապահ ուժերի տրամադրումը ՅՈՒՆԻՖԻԼ-ի զորակազմը, որը մինչև օրս կապույտ գծի երկայնքով, հա, այսպես հերթապահում։ Լիբանան-Իսրայել միջպետական սահման որպես այդպիսի գույություն չունի, պետությունները չունեն դիպլոմատական հարաբերություններ, ճշտամական պայմաններում են գտնվում հարաբերությունները։ Դա լրացուցիչ գործոն է Իսրայելի համար կատարելու պարբերական ինտերվենցիաներ թե ցամաքային, թե օդային հարձակումների մակարդակներ։ Այն ինչի մատերի ունենում Լիբանանում շարունակությունը Իսրայելի երկրատև այն քաղաքականության, որ ինքը պարբերաբար Լիբանանի և ինչու ոչ նաև Սիրիայի օդային տարածքները իր գործանիշներով խախտում է այդ պետությունների ինքնիշխանությունը, և ճիրախային հարվածներ է հասցնում բոլոր այն իրենց բնութագրման դեստրուկտիվ տարևին, որոնք սպառում են Իսրայելի անվտանգությանը։ Ոսկը մասնավորապես վերաբերում է շիական խմբավորումներին, ԱՄԱԼ և Հեզբոլլահ շարժումների իրենց ռազմական թեմերին, որովհետև համարում է, որ Իսրայելի հյուսիսային սահմանները, այսինքն Լիբանանի հարավային հատվածներն են կենտրոնացված այն, ինչպես զեկույցում դուք նշեցիք, գոյաբանական թշնամիները, մասնավորապես իսլամական խմբավորումները, որոնք սպառում են Իսրայելի հյուսիսում ապրող վերաբնակեցվածների անվտանգությանը։ Այդ գոյաբանական թշնամանքի հետ կապված էլ մի բան ուզում ասել, իրապես սա միջազգային հարաբերությունների լեքսիկոնում վերջին 40 տարվա ընթացքում մտած եզրույթ է, այդ շրջանառության դժտված եզրույթ է, որովհետև աշխարհի քաղաքական պատմությունը վերջին մի քանի տարվա ընթացքում երկու նմանատիպ դեպք է տեսել։ Գոյաբանական թշնամանք է, ասում են գոյաբանական նշանակում է կամ ես պիտի լինեմ, կամ դու պիտի լինես։ Դա եղել է բնիկ հնդկացիների նկատմամբ ամերիկացիների հետագայում ստեղծած պետությունը, և այդ պետության հիմքը հենց այդ գոյաբանական գործոնի վերացումն էր, և երկրորդը Օսմանյան կայսրության պլատակները պահելու, պահպանելու համար հայերի գոյությունը առհասարակ որպես ոչնդոտ դիտարկել է։ Հիմա Իսրայելը և Իրանը իրար միմյանց հարճակել են գոյաբանական թշնամիներ, բայց հարցի մյուս կողմն է, զուտ պատմաքաղաքական կոնտեքստում, եթե փորձում եք դիտարկել, սա ավելի շատ տրավորում է շահերի հակադրության դաշտում, թե իրապես միմյանց ոչնչացնելու խնդիր է դրված։ Որպես պետական միավորներ միմյանց կարողությունները թույլատնելը, միմյանց կարողականությունը ոչնչացնելը մեկ բան է, բայց դուրս գալ միջազգային ասպարեզ և ասել, որ մենք իսկապես գոյաբանական խնդիր ունենք և ուզում ենք այդ պետության իր ժողովրդով իր ամեն ինչով վերացնել, դա երկրորդ հարցն է։ Շնորհակալություն։ Պարոն Պետրոսյան, ես կցանկանայի իմանալ ձեր գնահատականը։